Քննչական կոմիտեն մանրամասները հայտնել 15 զինծառայողի մահվան պատճառ դարձած հրդեհի մասին մասնավորապես հաղորդագրության համաձայն հրդեհի պատասխանատվությունը ըստ էության դրվել է զինծառայողների հետ նույն կացարանում եղած սպայի վրա, որին վերագրվում է բառարանը վառելիս ավտոբենզինի օգտագործումը։ Պարզվել է նաև, որ որպես կացարան ծառայող շինության պատը քանդել է զինծառայողներից մեկը, երբ Ուրալ մեքենայով փորձել է անցք բացել դրա մեջ ծառայակիցներին հրդեհված շինությունից դուրս բերելու համար։ Գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը ազգային ժողովի Հայաստան խմբակցության ղեկավար, Հայաստանի պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելուն համաձայնություն տալու մասին 3 միջնորդագիր է ներկայացրել ազգային ժողովի նախագահին, 3 գործերն էլ վերաբերում են Օհանյանի նախարար եղած ժամանակահատվածին։ Արցախի գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամը ցանկ է հրապարակել, թե որ խանութներից և որ ժամանակահատվածում է հնարավոր սնունդ ձեռք բերել ստացված կտրոններով։ Արցախի արտաքին գործերի նախարար Սերգեյ Ղազարյանը նամակ է ուղարկել Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Մարիա Պեյչինովիչ Բուրիչին Ադրբեջանի կողմից Արցախի շրջափակման կապակցությամբ նամակում կոչ է արվում Եվրախորհրդի գլխավոր քարտուղարին կազմակերպության ղեկավարությանը և անդամ պետություններին կանխել Ադրբեջանի ցեղասպան քաղաքականությունը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը նախորդ օրերի պես այսօր էլ հաղորդագրություն է տարածել, թե ռուսական զորախմբի հրամանատարությունը շարունակում է բանակցությունները հայկական և ադրբեջանական կողմերի հետ Ստեփանակերտ Գորիս ճանապարհով Լաչինի միջանցքով տրանսպորտային միջոցների հերթևեկությունը վերականգնելու հարցով։ Ադրբեջանի ղեկավար Իլհամ Ալիևը Դավոսում դարձյալ դժգոհել է Հայաստանից, պնդել է, թե Հայաստանը չի արձագանքել խաղաղության համաձայնագրի ստորագրման իրենց առաջարկին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշումներով Ավակ Հովանեսյանը և Արման Պողոսյանը նշանակվել են ֆինանսների նախարարի տեղակալներ։ Իրանը ու Եվրասիական տնտեսական միությունը 5-7-ի ստորագրել են ազատ առևտրի մասին հուշագիր արարողությունը տեղի ունեցել Թեհրանում։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը հայտարարել է, որ Եվրամիությունը կշարունակի Ռուսաստանի դեմ պատժամիջոցների նոր փաթեթներ մշակել, չնայած այն հանգամանքին, որ Եվրոպայում այս թեմայի շուրջ բանավեճը գնալով ավելի բարդ է դառնում։ Յուրաքանչյուր աշխատողի աշխատաժամանակի և հանգստի ժամանակի սկիզբը և ավարտը սահմանվում է գործատուի կողմից։ Աշխատողը պարտավոր է աշխատել սահմանված ժամանակացույցերին համապատասխան։ Գործատուն պարտավոր է ստույգ հաշվառել աշխատողի աշխատաժամանակը։ Աշխատաժամանակի նորմալ տևողությունը չի կարող գերազանցել շաբաթական 40 ժամը։ Առանձին կատեգորիայի աշխատողների աշխատաժամանակի միջին տևողությունը շաբաթվա ընթացքում կարող է կազմել 48 ժամ։ Աշխատանքային օրենսգրքի նոր կարգավորումներով վերանալու է առանձին աշխատողների 24 ժամյա աշխատանքային օրը։ Նման աշխատանքների ցանկը սահմանում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Տարբեր գործատուների կամ նույն գործատուի մոտ երկու և ավելի աշխատանքային պայմանագրով աշխատողի ամենօրյա աշխատաժամանակի տևողությունը, ներառյալ հանգստի և սնվելու համար ընդմիջումները, չի կարող գերազանցել օրական 12 ժամը։ Աշխատավարձը պետք է աշխատողին վճարվի յուրաքանչյուր ամիս առնվազն 1 անգամ մինչև հաջորդ ամսվա 15-ը։ Աշխատավարձը վճարվում է Հայաստանի Հանրապետության արժույթով և կարող է վճարվել կանխիկ կամ անկանխիկ բանկային վկայագրով, չեկերով կամ աշխատողի նշած բանկային հաշվին դրամական փոխանցումով։ Ընդ որում, Երևան քաղաքում գործունեություն ծավալող 10 և ավելի աշխատող ունեցող գործատուն աշխատավարձի վճարումները պետք է կատարի անկանխիկ եղանակով։ Գործատուի կողմից սահմանված կարգով կամ ժամկետներում աշխատավարձ չհաշվարկելու կամ չվճարելու կամ ոչ աշխատողի մեղքով առաջացած պարապմունքի ժամանակ վճարում չկատարելու դեպքում նշանակվում է տուգանք խախտում թույլ տված անձի նկատմամբ յուրաքանչյուր աշխատողի մասով չհաշվարկված կամ չվճարված աշխատավարձի 1/4 չափով։ Նույն խախտումը, որը կատարվել է վարչական տույժի միջոցներ կիրառելուց հետո կրկին անգամ 1 տարվա ընթացքում, առաջացնում է տուգանքի նշանակում յուրաքանչյուր չհաշվարկված կամ չվճարված աշխատավարձի 1/4 չափով։